Բարև ձեզ, հարգելի աշխարհով մեկ սփռված իմ հավատացյալ ազգ։ Նայեք։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն չունեցող անձինք Հայաստանի Հանրապետությունում քաղաքական գործունեություն ծավալել։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների չոր կոչերով հանդես գալ։ Տեսեք, հարգելի հայրենակիցներ, ես ձեզ որ ասում էի, գալու է օրը, պաժառը հասել է մեր երկրին, ոչ մեկ չէր հավատում։ Տեսեք, մենք արդեն կպել ենք։ Մենք այսօր վարվում ենք մեր քրիստոնեության ամբողջ աշխարհի դեմ անամոթության այս պատկերը, ինչ որ արվում է մեր եկեղեցում։ Այս մանիպուլատորը, որ մանիպուլյացիա է անում, ինչ քաղաքականության մասին է խոսքը, միթե Սամվել Կարապետյանը կյանքում քաղաքական հայտ է ներկայացրել կամ Արտուր Ասատրյանը։ Ամեն անգամ մեր խոսքի մեջ մենք մի հատ բառ ենք ասել, մենք կյանքում չենք մտնելու քաղաքականություն։ Ոչ էլ Սամվել Կարապետյանն է կյանքում քաղաքականության հայտ ներկայացրել։ Այ մանիպուլյատոր, քո վախից, այսօր որ դու սարքում ես այս ամբողջ իրավիճակը, այս ժողովուրդը չի հասկանում ինչի համար, որովհետև դու այս քո հաղորդաշարի մեջ արդեն որ դու Էջմիածնին վերադարձար, մարդիկ չգիտեն, թե դա ինչ խորը նպատակ ունի ու ինչ միտք ունի, որ դու հավաքել էիր Էջմիածին եկեղեցու համար, ասում էիր, որ Էջմիածին եկեղեցին պետք է, ինչի համար է Էջմիածում, դու արդեն հասել ես 301 թվականին։ Տերն էլ չի կարող պատահական տեղում իջնել, չէ՞, նա էլ գիտի, որ որտեղ է պետք իջնել, և տվյալ դեպքում Տերը իջել այդ տեղում, որովհետև մայրաքաղաքն էր Վաղարշապատը։ Դու արդեն Աստծու գործերի մեջ ես մտել, Տերը որ դեպ իջնի, դու ես որոշում, մայրաքաղաքն էր, դրա համար Տերը իջավ։ Դու քեզ ում տեղն ես դրել։ Երբ ձեզ փող է պետք հավաքելու, ամբողջ օրը աղերսում եք ամբողջ աշխարհի հայերին, որ գումարներ դրեք Հայաստան, Հայաստան բերեք, երբ որ դու նույն ձևի գովում էր Սամվել Կարապետյանին, մյուս ինվեստորներին, այ մանիպուլյատոր։ Դու չէիր, որ սաղ բացումներին գնում էիր, գովում էիր, այ 2/30-ի մարդ։ Հերիք չես ժողովրդի գլուխը լվաս։ Ուղղակի իմ ափսոս ես մեր ժողովուրդն է գալի։ Փողերը ստանում եք ամբողջ Ռուսաստանից գալիս է 800 000 մարդ է ապրում, Ամերիկայից գալիս է 300 000 մարդ է ապրում։ Էս էլ ես ուզում կդրես, որտեվ սոված պահես ժողովրդին, որ մանիպուլյացիա անելով 26 թվին գաս ղեկավարության։ Չի ստացվելու, վերջացել եք դուք։ Աշխարհում չկա մի հատ երկիր, ով Աստծու դռան դեմը քար ա նետե և նա չի պատժվե։ Մեղքս գիտես ովքեր են գալի, դու չէ, դու իմ մեղքը չես գալի։ Մեղքս գալիս են այն մարդիկ, ովքեր ընկել են քո խելքին, մյուս կառավարությունը ով որ դառնալու է, նրանք Հայաստանում ապրելու տեղ չեն ունենալու։ Նրանք նույն ձևի դառնալու են այն 1915 թվականի փախստականները, որտեվ ամաչելու են, հասարակության մեջ տեղ չեն ունենալու։ Ես իմ ժողովրդի հետ եմ ու իմ նման հարյուր հազարավոր տղեկ, ու դու չեք ասելու մենք երկիր գանք, մենք գալու ենք երկիր ոչ թե պոլիտիկայի համար, այլ մեր եկեղեցին պաշտպանելու համար։ Տես, ես որ Հայաստանից դուրս եկա, որ գայ, բուժվեի, դու իմ վրա շինծու գործ հարուցեցիր, որ ես Հայաստան չկարողանամ մտնեմ։ Դու ինձ ռոզից տվեցիր, ու այսօր են հաստ փորերով մարդիկ, չգիտեմ, ես էլ հետաքրքրվել եմ ով են, որ վիստուպատ են անեմ, որ այդտեղից դու մեզ մի ասա, գնացեք, նստեք։ Այն վաղ որ ես նստած էի, այ հաստ փորով մարդ, դու տունը խորոված էիր ուտում։ 6 ամիս որ ԿԳԲ-ի պատվալում էի ես, կռիստների ու այդ պառաշների հոտը շնչում էի, քո նման համբալները այդ փորով որ հելել ես եկա էշ վիստուպատ ես անում։ Հələ ես իմանալու եմ Ռուսաստանից քեզ ով է փող ուղարկում, որ այդ փողը կդրենք, որ այդ խորովածը չուտես, մի քիչ նիհարես, ուղեղը ճարպակալից անցնի, որ կարենաս հասկանաս ինչի մասին խոսաս։ Եթե իմ վրա չլինի ռոզիսկ, ես վաղ առավոտ գալիս եմ, դե թող իմ վրի ռոզիսկը հանեն, ես առավոտ ոտից գամ։ Միտքը ո՞րն է, որ գամ նստեմ ինչով կարամ օգնեմ, բայց տեղից հարյուր հազարավոր մարդ հայտ ա ներկայացրել գալու պաշտպանելու։ Գիտեք ինչ ձևի տղաներ, հզոր, ուժեղ, իրանց իսկական եկեղեցական տղաներ, ոչ թե վախենալու են ձեր պես տունը մտնեն, գալու են պայքարեն իրանց եկեղեցու դեմ։ Կամ էս որ դու հիմա նայի, էս մանիպուլատորին նայեք հələ, որ դու ստեղ նայ, ես հա ցույց տամ, ֆակտերով խոսանք, էլի, հարգելի հայրենակիցներ, որ չլինի գալասլովնի։ Այսօր ով պայքարում է իր եկեղեցու հետ, Աստված թող նրանց ընտանիքներին բարօրություն տա, նայ։ Չեք պատկերացնի, հոգիս ոնց էր փառավորվել, երբ որ իմացա, որ ոստիկանների ձեռից վահաններ ու մահակներ եք։ Էդ որ դու հեղափոխություն էիր անում, հրահրում էիր ոստիկանների ձեռից մահակներն ու դուբինկեքը վեկալեն ծեծեն միլիցեքին։ Այսօր այդ նույն միլիցեքին հանել ես, լցել ես ժողովրդի վրա։ Քեզ կարելի է, ուրիշներին չի կարելի, էլի, դու Աստված ես, քեզ Աստծու տեղ ես դրել։ Լսի, կյանքում չկա մեկը, որ կարողացել է հələ վլաստ պահի։ Աշխարհի վրա չկա մի հատ ամենամեծ, նայեք, Հիտլերի պես, Պինոչետի պես, դու չես հասկանում, որ դուք վերջացել եք։ Այս ժողովրդին տանում ես ճահիճ, որ դու մի օր դաժե կարենաս փախնես, չգիտեմ կարենալու ես թե չէ, որ այս ժողովուրդը այդ ճահիճի մեջ խեղդվի։ Վաղ այդ ժողովուրդը քո տեղը պատասխան են տալու, որոնք այսօր քո կողքը կանգնած քեզ գովում են։ Փողոցում նրանց ու նրանց երեխաներին են ծեծելու, դեմքերով հիշելու են։ Այն ոստիկանները, որոնք պահում են քեզ, նրանք դաժե չեն հասկանում, թե ինչ պատժի են արժանանալու, Աստծու պատիժը դաժան է եւ արդար։ Դու ես որոշելու, ես դաժե գալու եմ բռնվեմ, իմ մուտքը բացի Հայաստան ու մնացած անասուններին ասեք, ես խի Հայաստան չեմ գալի, որովհետև շինծու գործը որ սարքել ես իմ վրա, որ ես Հայաստան չմտնեմ, բայց ես հարյուր հազարավոր տղաների կանչ կա արդեն աշխարհի վրա, որոնք ինձ ասում են, պարոն Ասատրյան, մի նստեք, գնանք Հայաստան։ Գալու է օրը, մենք ոտով ենք գալու հարյուր հազարավոր պատկանելի տղեկ, արդար, աշխարհը սիրող, իրանց սերը վայելած, այն տղեկ, ովքեր թասիբի կռիվ են անելու։ Մենք այսօր թասիբի կռիվ ենք անում, որովհետև արդեն ամբողջ ազգերը թքում են մեր երեսին։ Մենք ամոթի մեջ մեռնում ենք, որովհետև քո պես անպատկառը, անաստվածը, անինքնասեր մարդը մեր երկիրը բերեց հասցրեց, որ մենք էլ աշխարհի վրա ամաչում ենք, որ ասենք հայ ենք։ Բայց մենք որպես հայ տղաներ, քաջ են տղաները, ովքեր բոլորը հայտ են ներկայացրել Հայաստան գան, ես գալու եմ իրենց առջևից, նրանք գալու են իմ հետևից, որ չլինի գալասլովնի, որ ես ասեմ գնացեք։ Այդ ժամանակ դուք արեք բռնեք ինձ, տենանք ձեր մահակներն ու ձեր դուբինկեքը ձեզ օգնելու է թե չէ։ Իսկ դուք հայազգ, այսօր մի վախեցեք, այսօր օրն է, ես ձեզ էլի եմ ասում, մենք գալու ենք, չի ուշանալու դա։ Իմ հետ գալու են հարյուր հազարավոր հայ որդիներ, որձ որդիներ, որ տենաք, որ ձեր ազգի մեջ որձեր կան, տղեկ կան, որոնք կռվելու են իրանց արժանապատվության համար։ Մեր արժանապատվից թանկ, մեր ընտանիքից թանկ, մեր երեխեքից թանկ մենք ինչ ունենք։ Դու այսօր ջնջում ես, գիտես խի, որտեվ դու 300 հազար խոսք ես տվել ադրբեջանցի գա Հայաստան, Էջմիածին քաղաքը դու ուզում ես տեղափոխես, Էջմիածնի սրբավայրը ուզում ես տեղափոխես ուրիշ երկիր Անտիլիաս կամ Երևան, խոսք ես տվել, որտեվ Էջմիածնի կեսը պետք է մզկիթ սարքես։ Դա ես ասում եմ Բաքվի տղաների ներսի խոսակցություն, որ այդ 300 հազար ժողովուրդը գա Էջմիածնի տարածքում ապրի, առաջ Մասիս, Սիսիան, չգիտեմ որտեղ, որ այդ մարդիկ մզկիթ ունենան Էջմիածին քաղաքում, դու ուզում ես կտրես Էջմիածինը, հալալ կեսը տաս մզկիթ սարքես։ Սա է քո իսկական իրական դեմքը։ Եվ այս ազգին մանիպուլյացիա անելով, դու չես կարենալու հասցնես, էս որ նվաստանում ես, էս որ դառնում ես, էս որ քո մասին սենց երգ ա երգում։ Էս որ քեզ էս ձեռ են առնում, էդ ես նվաստանում ես սրանց մոտ։ Գիտես խի, որտեվ այն ժողովուրդը, որ նվաստացած են, ուզում են քո հետ միանան։ Ես իմ ազգի հետ եմ, ես իմ ժողովրդի հետ եմ, ես ամբողջ այն հայ ազգի հետ եմ, ովքեր պայքարում են։ Դաժե ես որ թշնամի ունենամ, ով որ պայքարում է քո դեմ, միանալու եմ նրանց հետ։ Մեր ազգը վերածնունդ է ապրելու։ Շնորհակալություն քեզ, որ բացեցիր դավաճանների թուրքահպատակ դավերի դեմքը, որ մենք գանք մաքրվենք, որ դրանք հայ իրականության մեջ տեղ չունենան։ Դրա համար, հարգելի հայրենակիցներ, այն ժողովուրդը, որ դիմում է ինձ, ասում է՝ «Խի չես գալի Հայաստան», ես ձեզ բացեցի իրական տեսքը սրանց, խի չեմ գալի։ Իմ դուրս գալուց հետո քրեական գործը, որ իմ վրա կառուցեցին, փակեցին իմ մուտքը, բայց ես մուտքս փակ գալու եմ Հայաստան 100 հազար իմ պես տղաների հետ։ Շնորհակալ եմ, կհանդիպենք մյուս անգամ։